Ես պայքարում եմ, որովհետև սիրում եմ իմ հայրենիքը։ Պայքարում եմ, որովհետև ուզում եմ տեսնել հայրենասեր քաղաքացիներով եւ արժեքներով լի Հայաստանը։ Ես պայքարում եմ, որովհետև Արցախն արժեք է, այլ ոչ թե բեռ։ Ես պայքարում եմ, որ վաղը ունենանք հզոր բանակ։ Ես պայքարում եմ իմ ապագայի համար, իմ երկրում։ Ես պայքարում եմ հանուն Հայաստանի բարեկեցիկ ապագայի համար։ Ես պայքարում եմ հանուն հավերժական Հայաստանի։ Ես պայքարում եմ հանուն մեր ընկած զինվորների։ Ես պայքարում եմ հանուն Արցախի եւ Հայաստանի անվտանգության։ Ես պայքարում եմ հանուն արժանապատիվ քաղաքացիության։ Ես պայքարում եմ հանուն ազատ, անկախ ու միացյալ հայրենիքի համար։ Ես պայքարում եմ, որ մեր սերունդները հայրենիք ունենան։ Ես պայքարում եմ հանուն ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի։